Ներդին ոչ այնքան ծանոթ են այն կայքերին, որտեղից կարելի է տեղեկատվություն ստանալ, եւ մարդիկ, ովքեր սոցիալապես շատ ծանր վիճակում են գտնվում եւ ցանկացած առաջարկություն գայթակղի չէ ու արագ իրականացնելու ցանկությունը մեծ է տվյալ դեպքում տվյալ քաղաքացու։ Եվ ենթադրենք մարդ այս անտեղյակության պայմաններում գայթակղվելով, որ ընտանիքի ապրուստը կհոգա, կստեղծի արտերկրում, ինքը վազեց արտերկիր եւ կանգնեց նման խնդրի առաջ, ինչ համի տեղում։ Ես դրա համար նշեցի, տեղում ուրեմն կան կազմակերպություններ եւ առաջին հերթին հայ համայնք, եկեղեցի եւ մեր դեսպանատունը, ում պետք է դիմել այդ հարցերով դրա հետ կապված։ Եվ ես կարծում եմ, նրանք շատ արագ կկապվեն հայաստանյան կազմակերպությունների հետ, ովքեր ունեն հնարավորություն աջակցելու կամ վերադառնալուց հետո ուղղորդելու, թե ում դիմեն աջակցություն կամ վերաինտեգրման ծրագրերին մասնակցելու համար։ Բայց մեր ծրագիրը հատկապես կանխարգելման ծրագիր է, այսինքն մեկնելուց առաջ անպայման իրազեկված մեկնելու։ Եվ մենք նաև այս այցերը բոլոր համայնքներ փորձում ենք կազմակերպել դրա շրջանակներում։ Ես հասկանում եմ, որ մարդկանց սոցիալական վիճակն այնպիսին է, որ փորձում են շատ արագ փրկել, ընտանիքի ծանր կացությունից դուրս հանել եւ այլն, բայց միշտ պետք է ի նկատի ունենաք, որ ձրի պանիրը միայն թակարդում է լինում եւ պետք չէ շտապ հապճեպ որոշում կայացնել։ Մի քիչ սպասեք, մի քիչ քննարկեք, թեկուզ ռեսուրս կենտրոն այցելեք կամ երբ որ ձեր բոլոր համայնքներում շուտով կլինեն եւ հեռախոսահամարները, եւ հասցեները, եւ տվյալները այն համայնքային աշխատողների, ովքեր որ տվյալ տարածաշրջանն են սպասարկում, կապվեք նրանցից, հրավիրեք ձեր համայնք, եթե դուք դժվարանում եք գալ արմավիր ռեսուրս կենտրոնում ունենալ այդ հանդիպումը։ Մեր աշխատակ կիցը չի զլանա, կգա ձեր համայնք տեղում, կկազմակերպի ձեզ համար այդ խորհրդատվությունը։ Խոսեք, հրավիրեք ձեր համայնք եւ անպայման իրազեկված մեկնեք, որտեղ մեկ հաղորդումը բավական չէ, որպեսզի մենք իրազեկենք ամբողջ բնակչության այն բոլոր քայլերին, որոնք անհրաժեշտ են հետեւելու համար, որ մարդիկ ճիշտ մեկնեն Հայաստանից դուրս։ Շնորհակալություն, պարոն Ասատրյան, շատ են դեպքերը, երբ հաշվառված գործազուր հաշվառումից դուրս է գալիս հենց Ռուսաստան մեկնելու նպատակով աշխատանք գտնելու։ Թե դա դուք եք հայտնաբերում հետո, որ ինքը այլևս Հայաստանում չէ։ Կան հաշվառված աշխատանք պետրո քաղաքացիներ, որոնք 6 ամիս, եթե չներկայումս բավարարության տարածքային կենտրոն, հաշվառումից դուրս են գալիս, բայց այդ ժամանակ ընթացքում կան եւ քաղաքացիներ, որոնք գալիս են աշխատանքի տեղավորման նպատակով, գնում են արտ երկիր աշխատանքի։ Հենց դրա համար էլ ստե մեր համագործակցությունը ռեսուրս կենտրոնի կայանում ներառում, որ հենց այդ պահին մենք տալիս ենք նրան համապատասխան տեղեկատվություն տվյալ երկիր մեկնելու համար, թե ինչպես անի, որ ճիշտ մեկնի։ Շնորհակալություն, թեման շարունակելու համար մի հարց էլ քննարկենք եւ անցնենք առաջ, հա։ Մեկ այլ դեպքում քաղաքացին կրկին լավ աշխատանքի առաջարկով մեկնել է Ռուսաստան եւ իհարկե աշխատել է, գործատուն ինչ-որ անձնագրերը վերցրել է, գրանցման հարցերը լուծելու համար եւ այլն, 8 ամիս շարունակ աշխատել է, անձնագիրը գործատուն իրեն չի վերադարձրել եւ գումարը աշխատանքի դիմաց բարձրացությունը չի դրամադրել։ Հետո ինչ-որ գործատուին կորցրել են, փնտրել են, չեն գտել, շատ անմխիթար տեղում գոյատևել են, ինչ-որ ճանապարներով փախել են, մի կերպ Հայաստան են հասել։ Նման դեպքերում, դեպքը շատ կոնկրետ օրինակով եմ ու դեպքը ինքը դեպքի մասին շատ անգամներ է խոսվել, թե հեռուստատեսության միջոցով, չգիտեմ ինչքանով եք ծանոթ, ամեն դեպքում կարող է կրկնվել նման դեպքերում քաղաքացին ինչ պետք է անի։ Քաղաքացին պետք է, այս ձեր բոլոր հարցերը տանում են նրան, որ մարդիկ անիրազեկ են, այսինքն անտեղակությունը, անիրազեկվածությունը բերում է նման խնդիրների։ Միշտ հիշեք, որ ձեր անձնագիրը դա ձեր սեփականությունն է, որևէ մեկին որևէ պայմանով չի կարելի տալ։ Իսկ Հայաստանից դուրս մեկնելիս գոնե 2-3 օրինակ ունեցեք ձեր անձնագրի պատճեն, քսերոքսը, որը ներկայացնելու դեպքում ուրեմն հենց թեկուզ դեսպանատուն, դա եթե չեմ սխալվում մի քանի օրվա խնդիր է, հիմա էլեկտրոնային ուրեմն տարբերակն է կիրառվում, անմիջապես դեսպանատուն դիմում է արտաքին գործերի նախարարություն եւ անձնագրերի վիզաների վարչություն են ուղարկում, եթե չեմ սխալվում 5 աշխատանքային օրվա ընթացքում հնարավոր է լուծել այդ հարցը կամ վերադարձի վկայական է տրվում կամ անձնագիրը, դա մի քիչ ավելի երկար, բայց վերադարձի վկայականը շատ արագ են տալիս տվյալ մարդու ուրեմն տվյալներով։
Եվ հնարավոր է կազմակերպել նրանց վերադարձը կամ մյուս հարցերը։ Բայց ես կրկին անգամ ասում եմ, սա ուղղակի բոլոր հարցերը, որոնք հնչում են, դրանք անիրազեկվածության արդյունք են։ Եվ հաշվի առնելով այս հանգամանքը, ես կրկին ասում եմ, որ մեր համայնքային աշխատողները հնարավորինս կիրազեկեն մարդկանց ճիշտ մեկնելու։ Իսկ արդեն այդպիսի իրավիճակում հայտնվելու պարագայում ոստիկանություն են դիմում։ Իդեպ պիտի ասեմ, որ մեր և Ռուսաստանի Դաշնության միջև կա այդ համաձայնագիրը, ոստիկանները համատեղ աշխատում են։ Ես չգիտեմ այս դեպքը, որ կա քաղաքացիները դիմել են Հայաստանի Հանրապետությունը ոստիկանություն, արդյոք ինչ ընթացք է ունեցել այդ գործը, բայց ես պիտի ասեմ, որ սա աշխատանքային շահագործման, այսինքն բոլոր կոմպոնենտները տանում են, որ սա աշխատանքային շահագործում է, այսինքն մենք գործ ունենք աշխատանքային տրաֆիկինգի հետ։ Ավելի մանրամասն ուսումնասիրի դեպքում ավելի հստակ կարող եմ ասել, իրոք մենք ունենք աշխատանքային տրաֆիկինգ, թե ոչ, բայց այս փոքր իդ նկարագրությունը տանում է դրան, որ տեղաշարժն է նրանց փաստորեն սահմանափակված եղել, անձնագիրն են վերցրել, աշխատել են աշխատավարձ չեն տվել, այլ պայմաններ գուցե կան։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ առաջին հերթին ոստիկանություն եւ ցանկացած երկրում, որտեղ գտնում են, պարզապես Հայաստանի դեսպանատուն պետք է։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ այս դեպքում քաղաքացին ոստիկանություն դիմել էր, այս դեպքում նույնիսկ գործատուն հենց արմավիր քաղաքից էր ծնունդով և գործատուի հետ զրույցը ևս իբրև թե կայացել է, ով իհարկե հրաժարվեց բոլոր այդ մեղադրանքներից, միայն պատճառաբանությունն այն էր, որ կգար կվճարեր, ուղղակի իրանք թողել են ու մի բան էլ իրան են վնաս հասցրել աշխատանքը կիսատ թողնելով, և ինքը Ռուսաստանի քաղաքացի էր արդեն հանդիսանում, և գործը պետք է քննեին Ռուսաստանի ոստիկանությունը։ Իսկ ուղղակի ավելացման կարգով նման դեպքերը կարող են շատ լինել նաև այն պատճառով, որ այս մարդիկ որպես կանոն անօրինական միգրանտներ են, և իրենք կարող են խուսափել դիմել ոստիկանություն կամ այլ մարմինների, պատկան մարմինների զուտ վախով, վախենալու, որ նրանք օրինական կարգավիճակով չեն գտնվում երկրում և կարող են տարբեր բարդություններ ունեն։ Ես կարծում եմ, որ դա նախ և առաջ, դա չպետք է նրանց վախեցնի և անպայման նրանք պետք է դիմեն ոստիկանություն, մեկ, և իհարկե հիմնական այստեղ խնդիրը այն է, որ նրանք պետք է անպայման օրինականացնեն իրենց կարգավիճակը, այսպես թե այնպես մինչև մեկնելը իրենք պետք է ծանոթանան բոլոր այն կետերին, դրույթներին, որոնք անհրաժեշտ են, որպեսզի իրենց կարգավիճակը լինի օրինական։ Ավելի լավ է օրինական լինելով հանդերձ ինչ որտեղ ավելի պակաս վճար ստանալ, եթե նույնիսկ գինը դա է, բայց լինել, ուրեմն, իմանալ իր իրավունքները և կարողանալ դրանք պաշտպանել, քան անօրինական լինելով հույս ունենալ, որ կարելի է ստանալ ավելի բարձր աշխատավարձ, որը որպես կանոն այդպես չի լինում։ Սովորաբար նման պատմությունները ավարտվում են ընդհանրապես չվճարելով կամ շատ քիչ վճարելով, եթե ակնկալում են, որ անօրինական, որովհետև անօրինական վիճակում գտնվել դա արդեն նշանակում է խոցելի վիճակում գտնվել, և գործատուն, ով չի ուզում վճարել, միշտ կարող է այդ խաղակարտը օգտագործել, այսինքն ես քեզ կանձնեմ իշխանությունը, քեզ դեպորտ կանեմ, դա շանտաժի ինչ-որ տարբերակ է, դրա համար ճիշտ է, ճիշտ տարբերակն է օրինական ձևով գտնվել և պարզապես զոհ չդառնալ։ Հենց հաջորդ հարցը դեպորտին է վերաբերվում, քաղաքացու հարցը հետևյալն է. 3 տարի առաջ Հայաստան վերադառնալիս անցակետի աշխատակիցը ինձ տեղեկացրեց, որ իմ անձնագրում կատարված ժամանակավոր գրանցումը կատարվել է օրենքի խախտումով և անձնագրում դեպորտ արեց։ Ես տեղեկացա, որ նման դեպորտացիաները կատարվում են ժամկետով, ասենք 1 կամ 3 տարի, ինչ կերպ կարող եմ ճշտել դեպորտացիան քանի տարով է արվել, որովհետև անձնագրի մեջ չի երևում, Լեռնակո գյուղից էր քաղաքացին, Էլիզբար Ղազարյանն է։ Դա այո, դա և ուրեմն անձնագրային վարչությունը կարող է պարզել, ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը, և գուցե թե ինչ-որ տեղ նաև արտգործնախարարության համապատասխան հյուպատոսական վարչությունը, բայց ես ճիշտն ասած այստեղ կասկածում եմ, խոսքը վերաբերում է դեպորտին, թե գիտեք ինչ, ժամկետը, որպես կանոն, վերաբերում է արգելքին տվյալ
սոցիալ երկիր մուտք գործելու երկրորդ անգամ, այսինքն կարող են նրանք դեպորտի կնիքը խփել, բայց դա վերաբերի ոչ թե դեպորտին, այլ ըստ դրա, ասենք 3 տարով նրանք զրկում են այդ մարդուն այդ երկիր մուտք գործելու իրավունքից, այդ դրան կարող է վերաբերել, իսկ դրա իրավունքը ունի երկիրը, ընդունող երկիրն ունի դրա իրավունքը, եւ դա ճշտելու համար էլ կարող է դիմել անձնագրի, կարող է դիմել վիզաների վարչություն, Օվիր, եւ այնտեղ կարող են պատասխանել քաղաքացուն հատկապես ինչ կնիք է խփված եւ ինչի համար։ Հաջորդ հարցը վերաբերվում է տուրիստական գործակալություններին վստահել կամ չվստահելուն։ Քաղաքացին, ով ցանկացել է գնալ Հոլանդիա տուրիստական գործակալության միջոցով, վճարել է բոլոր պահանջված գումարները, սակայն Փարիզի տրանզիտ սրահում ժանդարմյան մեր փաստաթղթերն ասում արգրաբեց եւ 3 օր հետո ետ ուղարկեց Հայաստան։ Ինչ կերպ կարելի է ստուգել տուրիստական գործակալությունների խոստումների հավաստիությունը։ Արմինե Մարտիրոսյանն Արմավիր քաղաքից։ Իսկ Արմինե Մարտիրոսյանը մեկնում էր հանգստանալու, թե մեկնում էր օրինական ճանապարհով անօրինական միգրանտ դառնալու։ Դա ես չեմ կարող ասել, բայց առաջին հայացքից հավանաբար ենթադրենք մեկնում էր հանգստանալու տուրիստական գործակալության միջոցով։ Եթե օրինական էր, այսինքն ինքը իրոք գնում էր հանգստանալու եւ դրա բոլոր փաստաթղթեր եւ այլն արկան, ինքը կարող է հանգիստ տուրիստական կազմակերպությանը այս պահին դատի տալ։ Դա մի կողմ, իսկ ինչպես ստուգել, ասեմ որ մի քիչ դժվար է դա ստուգելը, բայց դրա համար դարձյալ 8212 թեժգծին թող զանգահարեն, կա հնարավորություն ստուգելու։ Դուք անձամբ դժվար կարողանաք ստուգել, բայց թեժգի ծառայություն, երբ որ զանգահարեք, կան մասնագետներ, ովքեր կփորձեն, այսինքն ձեզ համենայն դեպս տեղեկացնել, որքանով կարելի է վստահել այդ կազմակերպության։ Ես ավելացնեմ, հա, որովհետև շատ կարևոր հարց եք քննարկում։ Ընդհանրապես մեր քաղաքացիներին թվում է, թե եթե ունեն որևէ երկիր մուտք գործելու վիզա, ուրեմն պարտադիր են կարող են այդ երկիր մուտք գործել, դա այդպես չի։ Եթե այդպես չի, որովհետև ես վիզայի առկայության պարագայում նույնիսկ կարող եմ հասնել այդ երկրի սահման եւ այդ սահմանապահը ինձ մերժի մուտքը։ Ինչ պատճառներով կարող է հարցնել, ինչքան գումար ունես, որ պատրաստվում ես ծախսել երկրում, կարող է հարցնել, որտեղ ես մնալու, որի պատասխանը ես չունենամ, կարող է ինչ որ հարցակնության արդյունքում նա որոշի, եւ դա միանգամայն օրինական է, նա կարող է կասկածելի քեզ համարով ինչ պատճառներով ուղակի սահմանից անմիջապես քեզ ուղարկի, այնպես որ ես չեմ ուզում վստահաբար ասել այդ տուրիստական կազմակերպությունը ինչ որ բանում թերացել է թե ոչ, բայց որ նման պրակտիկա ցանկացած երկրի սահմանապահ կարող է կիրառել, դա փաստ է։ Բայց միևնույն ժամանակ նույն տուրիստական գործակալությունները նաև, հա, այս հանգստացողների կողմից անօրինական ճանապարհով արտերկիր են Եվրոպային տանում քաղաքացիների, նաև նման դեպքեր կան, չէ՞, որ տուրիստական կազմակերպությունը օրինական ճանապարհով տանում է, բայց չի հասցնում տեղ։ Նույնիսկ հասցնում են տեղ, այսինքն նախատեսված է Փարիզ, մարդիկ տանում են, կազմակերպում են, հասցնում են Փարիզ, դրանից հետո քաղաքացին երբ որ չի վերադառնում, բայց նա ունի իր հետ նաև հետադարձի տոմսը, ես համոզվում եմ, որ հնարավոր է նաև այդպիսի տարբերակ, բայց մեր քաղաքացիները ցավոք սրտի օրինական ճանապարհով մեկնում են չվերադառնալու պայմանով, հետո դառնալով անօրինական անկանոն միգրանտ, այսինքն այստեղ ոչ միայն տուրիստական կազմակերպն իր գումարը աշխատում է, ուղարկում է պայմանավորվածություններ, հյուրանոց եւ այլն, իր բոլոր ծախսերը իրականացնում է, այստեղ այլ հարց է, թե ինչ նպատակով ես դու մեկնում, գնում ես իրոք հանգստանալու, թե գնում ես չվերադառնալու համար։ Պարոն Ասատրյան, եթե ավելացնելու որևէ բան ունեք, եթե ունեք օրինակներ կամ չունեք, լավ, շնորհակալություն։ Ես կարծում եմ տուրիստական գործակալությունների նմանատիպ գործունեությունը շատ ավելի տարածված էր տարիներ առաջ, ես կարծում եմ, որ հիմա մի քիչ հավանականությունը փոքր է, որ այդպես հեշտ կարելի կլինի մարդկանց տանել ճանապարհին, կիսատ թողնել եւ այլն եւ այլն, կարծում եմ, որ հիմա եւ օրենսդրությունը եւ ասենք որոշ մեխանիզմներ կան, որոնց պարագաներում այդքան էլ հեշտ չի օրինակացել, օրին իրավապահ մարմինները կարող են դրանով բավականին լուրջ զբաղվել։ Պարոն Ասատրյան, հավանաբար հարցս ձեզ ուղղեմ,
իհարկե քաղաքացի Արմեն Գալոյան մեզ անգահարել Նորամասիայից, ասում է, որ եղբայրս բնակվում է Հունգարիայում և կարելի ասել ոչինչով չի զբաղվում, ոչ այնքան լավ պայմաններում է ապրում, գոյատևման խնդիր ունի այնտեղ, խորհուրդ եմ տալիս գալ և այդ գոյատևման պայքարը Հայաստանում մղել, 45 տարեկան է մասնագիտությամբ տնտեսագետ, բարձրագույն կրթություն է ստացել, հրաժարվում է, զանգահարողը ինքն էլ իր մտորումներով հասկացել է, որ երբ հայտարարություններ է լսում հեռուստատեսությամբ 20-ից 30 տարեկան աշխատողներ է պահանջվում, հասկանում է, որ եղբորը Հայաստան ետ վերադարձնելու միտքը այնքան էլ տեղին չէ։ Ինչ է կարծում, ինչու հատկապես 20-ից 30 տարեկան կամ 25-ից 35 տարեկան էլ չեմ ասում բարետես արտաքինով եւ այլն, արդյոք կարելի է խրախուսել այս պայմաններում, հա, այս հայտարարությունների պայմաններում ավտարկրում բնակվող մեր հայրենակիցներին ետ վերադառնալ եւ հայրենիքում աշխատանք փնտրել։ Զբաղված եմ պետական ծառայության գործակալությունը թափուր աշխատատեղերի վերաբերյալ տեղեկությունների ստանում գործատուներից եւ տեղադրված է դա մեր կայքում։ Արտասահման գտնող քաղաքացին ինքնպես ինտերնետի միջոցով կարող է մտնել մեր զբաղված պետական ծառայության գործակալության թափուր աշխատատեղեր կայքը, եթե իրեն համապատասխան աշխատանք կգտնի, նա կարող է ռեզյումեր ներկայացնել եւ համապատասխան փաստաթղթեր էլեկտրոնային տարբերակով ներկայացնել տվյալ գործատուին եւ հետո կա գործընթացը, դրանից կորոշվի։ Շնորհակալություն։ Օրինակ Հայաստանը Վրաստանի կամ Ռուսաստանի հետ վիզային ռեժիմ չունի, սակայն նշված երկրներ մեկնելու համար անձնագրի վավերացման կնիքը պարտադիր է, որը հետագայում խնդիրներ է առաջացնում Հայաստանի քաղաքացիների համար։ Որքանով է այդ կնիքի առկայությունը համապատասխանում օրենսդրությանը, քաղաքացին է հարցում։ Դա ճիշտենք, որ օրենսդրությանը։ Ես օրենսդրության համապատասխանում է։ Մորինչի համապատասխանում։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ նույնիսկ ՀՀ օրենսդրության մեջ այստեղ էլի ոչ այդքան ճիշտ տեղիրառվում կնիքը, որովհետև եթե հենց հիմա իմ ձեռքին լիներ քաղաքացու անձնագիր, ես ձեզ կարող էի շատ դիդակտիկ ցույց տալ, որ մեր անձնագրի հենց առաջին էջում գրված է, պատկանում է քաղաքացուն եւ անձնագիրը վավեր է բոլոր երկրներում, բոլոր երկրներում։ Այդ այդպիսի մի ձևակերպումը չեմ, վստահ չեմ, որ 100%-ով ճիշտ եմ ասում, բայց հենց առաջին էջում, եթե բացեք ձեր անձնագիրը, սիրելի հեռուստադիտողներ, դուք կարող եք կարդալ, որ անձնագիրը վավեր է բոլոր երկրներում։ Միևնույն պարագայում, այսինքն եթե ցանկացած, եւ նույնը անգլերեն, այսինքն եթե որևէ երկրի սահմանապահ անձնագիրը բացում է եւ կարդում է առաջին էջի հայտարարությունը, նա իրավունք չունի ստուգելու երկրորդ էջում կնիքի առկայությունը, բայց փաստը մնում է փաստ, որ մինչեւ այժմ մեր օրենսդրության համաձայն պահանջվում է նաեւ այդ կնիքի առկայությունը, եւ բոլոր երկրների սահմանապահները նաեւ Հայաստանի քաղաքացիներին իրենց երկիր թողնելու պարագան դեռ մեր սահմանը ահատելիս, օդանավականում կամ ցամաքային սահմանը ահատելիս ստուգում են այդ կնիքը կա թե չէ։ Դրա մասին շատ-շատ քննարկումներ են եղել, դա տարբեր ձևով է մեկնաբանվում, ներկայացվում եւ այլն։ Ճիշտն ասած, ես ինքս էլ եղել եմ այն մարդկանցից, որոնք պայքարել են կնիքի առկայության դեմ, որովհետեւ որևէ իմաստ չկա։ Խոստումներ եղան, որ այդ կնիքի գոյությունը կվերանայվի և այլն, բայց առայժմ մնում է նույնիսկ Շենգեն երկրներում մի քիչ խստացվել է, պահանջում են, որ Շենգեն երկիր մտնելու օրվանից հետո առնվազն 3 ամսվա համար այդ կնիքը լինի դրված և այլն և այլն, մի խոսքով դա էլ կա, բայց ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ կնիքի հարցը պիտի որ լուծվի մանավանդ բիոմետրիկ անձնագրերի Երևան գալու հետ և ճամփորդական այլ փաստաթղթերի նորացման հետ մեկտեղ այդ հարցն էլ կլուծվի։ Շնորհակալություն։ Ալթ հեռուստաընկերության տնօրենին հետաքրքրում է հետևյալ հարցը։ Հուլիսի 1-ից լիարժեք ուժի մեջ է մտնում Եվրամիություն Հայաստան համաձայնը։ Գիրը, ըստ որի Հայաստանը ստանձնում է պարտավորություն հոգալու ապօրինի Եվրամիություն մոտ գործած հայերի Հայաստան տեղափոխման ծախսերը, ըստ ձեզ էմիգրացիայի ինչպիսի դինամիկա կլինի և ինչ ճակատագիր է սպասվում վերադարձողների։ Ական ծանր հարց է ուզում իմանալ, հարցի պատասխան է ուզում իմանալ Ալթ հեռուստաընկերության տնօրենը, այս պահին դժվար է պատասխանել ինչպիսի դինամիկա կլինի։
Բայց որ կլինի վերադարձողների հոսք, դա միանշանակ է։ Ես մի փոքր այլ կերպ պատասխանեմ, որքանով է Հայաստանը պատրաստ ընդունելու այդ վերադարձողներին, որտեղ տեսեք, մենք դեռևս ունենք փոքր քանակ վերադարձողների, բայց պետական վերաինտեգրման ծրագրեր որպես այդպեսին չկան եւ դրանք իրականացնում են հասարակական եւ միջազգային կազմակերպությունների ուժերով։ Ես հենց ծրագրի սկզբում ասացի, որ դրանք բավականին սահմանափակ միջոցներով եւ սահմանափակ քանակի մարդկանց համար նախատեսված ծրագրեր են։ Դա պետական մոտեցում է պահանջում, ես դեռ չեմ կարող ասել, ես կվախենամ ինչ որ բան ասել դրա հետ կապված, թե որքան կլինի և պետությունը ինչ կարող է անել դրա համար։ Ես ավելացնեմ, հա, ուրեմն նախ պետք է հասկանալ, որ անկախ որևէ պայմանագրից Հայաստանի Հանրապետությունը եւ ցանկացած այլ պետություն պարտավորություն ունի իր քաղաքացիներին ընդունելու, եթե այդ քաղաքացիներին չի ընդունում ընդունող այսպես կոչված երկիրը։ Այսինքն դա ուղղակի կետերից այսպես մեկն է, որը որպես փաստաթուղթ դա պետք է նշված լինի, բայց եթե նույնիսկ դա չֆիքսվի, Հայաստանի Հանրապետությունը իրավունք ունի պարզապես մերժել իր քաղաքացիների մուտքը, դա նույնիսկ սահմանադրության մեջ է դրված, եթե կարդակ առաջին իսկ կետերից մեկն այն է, որ իր քաղաքացիների մուտքը նա իրավունք չունի մերժել։ Բայց ուրիշ հարց է այստեղ, համաձայն եմ միանգամայն Տաթևիկի ասածին, ինչքանով է երկիրը պատրաստ հետ ընդունել իր քաղաքացիներին, եւ այստեղ ուզում եմ առիթից օգտվել եւ ասել, որ ես կարծում եմ, որ մենք շատ ավելի ուղղորդված եւ նպատակային պիտի մտածենք Հայաստանի քաղաքացիների տնտեսական վիճակը բարելավելու վերաբերյալ, եւ հարցերը երբեմն ես կարծում եմ, որ շատ մեծ գումարներ պահանջվող հարցեր են լուծվում, որոնք երկրորդական, եթե ոչ երրորդական կարևորություն ունեն, եւ այլ առաջնային հարցեր, որոնք հիմքն են, որոնք պատճառն են մեր քաղաքացիների արտագաղթի, չեն լուծվում նույն այդ գումարների բացակայության, այսպես ասած, պատճառով, երբ որ կարող են այդ մեծ գումարները ծախսվել ինչ-որ խնդիրներ լուծելու համար, որոնք ես կարծում եմ Հայաստանի համար առաջնային կարևորություն չեն ներկայացնում։ Այ մինչև հիմա մեր զրույցը վերաբերում էր զուտ արտագաղթի կամ միգրացիայի ընդհանրապես հետևանքներին, ես կարծում եմ, որ երկիրը պիտի արդեն վաղուց ի վեր մտածեր պատճառները վերացնելու մասին։ Մենք կոսմետիկ փոփոխությունների հետևից ենք ընկած, անընդհատ ուզում ենք վերացնել հետևանքները, իսկ դա հարատև երևույթ է լինելու։ Եթե մենք չենք վերացնում պատճառը, մենք անընդհատ ընկնելու ենք հետևանքները վերացնելու հետևից, որը ոչ մեկին, ոչ միգրանտին, ոչ պետությանը, ոչ ընդունող երկրին, ոչ ուղարկող երկրին ոչ մի լավ բան չի խոստանում։ Այսինքն եկեք մենք հասկանանք, դրա համար ես կարևորում եմ, խոսքի սկզբում նշեցի, միգրացիոն կարգավորման քաղաքականության մշակման մասին, որտեղ եւ միգրացիայի հարցը պիտի լինի եւ մեր պետության աղքատության վերացման ստրատեգիայի մեջ, գործազրկության ամեն ոլորտում, որտեղ միգրացիան այնքան տարողունակ երևույթ է, եւ նորից եմ ասում, անընդհատ մտածել ինչ անենք, որ հետևանքները վերացնենք, ոչ մեկին ոչ մի լավ ապագա չի խոստանալու։ Իսկ արտագաղթի ծավալները մեծանում են, թե նվազում։ Տեսեք, հետևանքների մասին փաստորեն պետք է մտածել, կանխել, հա, արտագաղթը, բայց ոչ պաշտոնական տվյալներով, զուտ աչքի տեսանելի գաղթողների հատվականակով, նույնիսկ երևում է, որ մեծանում են արտագաղթի ծավալները։ Մեկնողները իհարկե շատ են, քիչ են, եւ հիմնական պատճառները տնտեսական սոցիալական պատճառներն են, բայց ես ձեզ պիտի ցավոտ մի բան ասեմ, որ վերջին տարիներին ոչ միայն տնտեսական եւ սոցիալական պատճառներն են մեկնելու պատճառ դառնում, նաեւ քաղաքական մարդու իր սեփական երկում ոչ ռեալիզացվելու, տեսեք, ավարտում են ամերիկյան համալսարան անգլերենի լավ իմացություն եւ մարդիկ լավ աշխատանք են գտնում արտերկում, երբ որ այդ քաղաքացու վրա 17 տարի շարունակ կրթության համար միայն ծնողները բավականին ֆինանսներ են ծախսել, արդյոք մենք այդքան հարուստ երկիր ենք, որ 17 տարի կրթություն ենք տալիս մեր երեխային, բայց կադր ենք պատրաստում այլ երկրի համար։ Այսինքն բազում հարցեր կան, որոնց պետք է անդրադառնալ, եւ ինչպես ճիշտ նշեց Տիկին Բաբանը, դրանք հիմքն են, որոնց ուշադրություն դարձնելու պարագայում մենք կարող ենք կանխել այդ արտագաղթ կոչված ցավոտին։
Երևույթը եւ հետո մենք քննիչ չենք ունենա չեն կարողնի փաստի առաջ հետևանքները վերացնելու համար։ Եվ մի վերջին հարցը, փաստորեն խորհրդատվություն դրամադրում եք փաստաթղթերի առումով աշխատանքներ, այսինքն բոլոր այն կարևոր կետերի, որ մարդ օրինական ճանապարհով առանց խնդիրների գտնի իր աշխատանքը։ Խորհրդատվություն դրամադրվում է, որ իդ վերա, այսինքն խրախուսվում է իդ վերադարձը եւ Հայաստանում աշխատանք փնտրելու այդ ցկտումը, ցանկությունը։ Մենք անդեպքում փորձում ենք աջակցել մարդկանց, որպեսզի Հայաստանում կարողանան գտնել այն աշխատանքը, որոնք գուցե իրենց սեփական ուժերով չկարողանան, բայց մեր միջոցով միգուցե կարողանան գտնել այդ աշխատանքը կամ, չգիտեմ, նոր մասնագիտություն, որը ավելի պահանջված է, ձեռք բերեն այդ մասնագիտական հմտությունը եւ կարողանան այդպես աշխատել կամ վաստակել իրենց ապրուստը։ Մենք ամենայն դեպքում փորձում ենք աջակցել։ Շնորհակալ եմ, քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին։ Եթե կան առավել կարևոր հարցեր, որոնց մասին չխոսեցինք, կամ կա խորհուրդ, կոչ, հայտարարություն, որը կցանկանայիք անել, խնդրեմ։ Կսպարտապես ցանկանում եմ մեկ անգամ եւս հիշեցնել, որ Արմավիրի Աբովյան 137 հասցեում գործում է միգրացիոն տեղեկատվական ռեսուրս կենտրոնը Զբաղության մարզային ծառայության գրասենյակում, եւ կարող են քաղաքացիները այցելել կամ զանգահարել 2-34-06 հեռախոսահամարով խորհրդատվության տեղեկատվության համար։ Կարող են նաեւ խնդրել, որպեսզի մեր համայնքային սոցիալական աշխատողը այցելի համայնք տվյալ համայնք խորհրդատվություն ներկայացնելու։ Ես պարզապես կցանկանայի, որ այս հնարավորությունը Արմավիրի բնակիչները պարզապես բաց չթողնեին, թե մեկնելու, թե վերադառնալու պարագայում նրանք իմանան, որ մենակ չեն, եւ եթե ոչ ռեալ աջակցություն ուղղորդում միանշանակ նրանք կարող են ստանալ։ Տիկին Բաբայան, ճիշտ ասած ասելիք շատ կա, կուզեի շատ բան ասել, բայց սահմանափակվում երևի 2-3 նախադասությամբ։ Ես կարծում եմ, որ մեկնելուց առաջ պետք է շատ ավելի լուրջ մտածել։ Ես կարծում եմ, որ դեռևս մեզ մոտ միգրացիոն շարժը գտնվում է զգացմունքային մակարդակի վրա, եւ այսպես կարծես պանիկային նման բան կա բնակչության մեջ, որ իրենց թվում է, թե միակ լուծումը արտագաղթն է։ Ես չեմ կարծում, որ դա այդքան միանշանակ է, հասկանալով հանդերձ իհարկե տնտեսական վիճակ, այն նոր մի դուք ուզեցի կարճ խոսել, բայց չի ստացվում։ Խնդրեմ, ժամանակում է, կարող եք խոսել։ Դուք նոր հարց տվեցիք տնտեսական վիճակի վերաբերյալ, եւ գիտեք, այսպիսի վիճակագրությունը ցույց է տալիս, որ ամեն ընտրությունից հետո, լինի դա տեղական մակարդակի, թե նախագահական ընտրություն, թե ազգային ժողովի ընտրություն, գիտենք մենք ինչպիսի բարդությունների եւ տարբեր խնդիրների հետ են կապված մեզ մոտ ընտրությունները, ամեն նման քաղաքական զարգացումից հետո ավելանում է արտագաղթի թիվը, այսպես այդ ելևէջը բավականին մեծ տատանում